Լրաբերի հիմնական թողարկումն է ուղիղ եթերում, բարի երեկո, այսօր 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի տարելիցն է, 15-րդը։ Այդ օրը կանխվեց այն, ինչ տեղի ունեցավ 2018-ին և հետո նաև 2020-ին։ Հանրապետական Արտակ Զաքարյանը գրել է, որ մարտի 1-ի թեման Հայաստանում ամենաշահարկվածն է։ 44-օրյա պատերազմում 5000-ից ավելի զոհ տված, 22-ի սեպտեմբերյան պատերազմում 250 զոհ տված, Ազատ Գյուղի, այսպես կոչված կացարանում, 15 զինծառայողի հրդեհի մատնած Նիկոլի կառավարությունը այսօր կրկին վայնասուն է բարձրացնելու 2008-ի մարտի 1-ի թեմայով։ Իրադարձությունները ցույց տվեցին, որ իշխանության եկած պոպուլիստների համար ազգությամբ հայերի կյանքերի հաշվին սեփական ծրագրերը առաջ տանելը կարծես թե դարձել է գործելավոչ։ Որտեղ իրենց պետք է, թմկահարում են, և որտեղ ոչ, մոռացության տալիս։ Նիկոլը հայտարարեց, որ մարտի 1-ի գործը բացահայտված է, իսկ սպանությունների մեղավորը այդպես էլ առ այսօր չի բացահայտված։ Երկրորդ նախագահի դեմ հարուցված շինծու գործով և դատարանի վճռով էլ հիմնավորվեց, որ 2008 թվականին գործող իշխանությունը որևէ կապ չունի մարտի 1-ի կազմակերպման հետ և իր գործողություններում առաջնորդվել է բացառապես օրենքի շրջանակներում։ Իսկ ում էր ձեռնտու մարտի 1 կազմակերպելը, եթե ոչ 2008-ին հարթակից անկարգություններ ու բախումներ հրահրող այն ժամանակվա որոշ ընդդիմադիրների։ Մարտի 1-ի կազմակերպիչները փորձում էին ամեն ինչ անել, որ սասանեն Հայաստանի ներքաղաքական կայունությունը և թուլացնեն Ռոբերտ Քոչարյանից հետո նախագահ ընտրված Սերժ Սարգսյանի բանակցային դիրքերը Արցախի հարցում, գրել է մասնագետը։ Քարորյան ավարտված 2 օրում ազգային ժողովում այսօր ուրախ էր, պատգամավորները անհասկանալի ակտիվ են եղել և ազգային ժողովի նախագահի կողմից պարբերաբար նկատողություններ ստացել։ Հետո ուրախանալուց հետո ԿՊԱ-ական պարլամենտը 1 րոպե լռությամբ հարգել է մարտի 1-ի զոհերի հիշատակը, հետո քննարկել են օրակարգում եղած օրինակ գծերը, քվեարկությամբ ընդունել են փոխադարձ մեղադրանքներ հնչեցրել, անհասկանալի իրավիճակներ արձանագրվել, մի խոսքով օրենսդրի օրը Լիլիթ Կասյանի օրագրում։ Այսօր մարտի 1-ն է, ազգային ժողովի նիստի 1-ն արկը լռության րոպեով էր։ Մարտի 1-ը այսօրվա նախադեպն էր, այսօրվա սկիզբն էր։ Պատահական չէ, որ Վազգեն Սարգսյանի, Արմեն Սարգսյանի եղբայրը ամիսներ առաջ ասել էր, որ նրանք, ովքեր որ կազմակերպեցին մարտի 1-ը, նրանք այսօրվա իշխանությունն են։ Իսկ ում նկատի ունի Փաշինյանն, ասելով մարտի 1-ը բացահայտված է, բայց մեղավորները դեռ պատշված չեն։ Իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանը նկատի ունի ինքն իրեն։ Իշխանությունը 560 միլիոն դրամով ձեռնաշխտաներ կգնի, որ պայքարի ընտանեկան բռնության դեմ։ Լավ չէ լինի այդ 540 միլիոնին մի քիչ էլ ավելացնել և հայտնաբերել այդ թմրանյութերը տարածողներին, որ ընտանիքում այդ բռնությունները չլինի, որովհետև մենք գիտենք, որ այդ բռնությունները լինում են հիմնական մեր թմրանյութերի ազդեցության տակ։ Ըստ Արփինե Սարգսյանի, ընտանեկան բռնության ենթարկված անձանց պաշտպանության նպատակով բռնարարի ձեռքին կամ ոտքին էլեկտրոնային շղթակ ամրացվի։ Բռնարարի և նաև զոհի մոտ պետք է տեղադրվի համապատասխան էլեկտրոնային հսկողության սարք, որը իրար մոտենալու պարագայում կամ այլ խախտումներ կատարելու պարագայում բնականաբար ահազանգման համապատասխան հաղորդագրություն կուղարկի իրավասու մարմնին։ Կան տվյալներ, թե Հայաստանում քանի անձը բռնության ենթարկվել, հետաքրքրվեց Գեղամ Նազարյանը։ 2022 թվականին մենք ստացել ենք 1547 հաղորդում։ Հարակի ձեկույցի համար ամբյոնին մոտեցած ԿՊԱ-ական տիկնոջը շփոթեցրեց ընդդիմադիր գործընկերուհու հարցը։ Դուք այդպիսի հարց եք տալիս, որ դա հասնում է աբսուրդի։ Կառավարությունը չէ՞ մերել այս օրենքի նախագիծը։ Ուսումնասիրել են մարդիկ, տարբեր փորձագիտական խմբեր, և վեր են հանել այդ թիվը։ Ես Թովմասյան։ Զբաղեցեք ձեր տեղը, որովհետև ես խալմամբ հարցերի գրանցում անցկացրեցի, հարցեր չէին կարող լինել ժամանակի։ Զբաղեցեք ձեր տեղը, մտքերի փոխանակության համար գրանցում։ Մարինա Ղազարյանը հարկադրված լքեց ամբյոնը, իսկ Գուրգեն Արսենյանը հայտարարեց, ընտանեկան բռնության պատճառները հայկական ավանդույթներն են։ Տադատների նեգատիվ դրսևորումը, նեգատիվ մասի դրսևորումը։ Դրա համար պատճառները վերացնելու ուղղված ջանքերը պետք է ուղղացնեն կրթությանը և դաստիարակությանը։ Ինչ ունեցվածքի տեր է քաղաքաշինության կոմիտեի նախագահի ընտանիքը, ամենահամեստ մարդիկ են, իրենց աշխատած նորինական է, ըստ Արմեն Ղուլարյանի, հակառակն է պնդում Թագուհի Թովմասյանը։ Ձեր որդին արտադրական նշանակության խոշոր տարածք բնակարան ավտոկայանատեղի ունի Երևանում,
հասարակական կառուցապատման նշանակության հողամաս Զբոսայգի և նաև 500 քառակուսի մետր հողամաս կառուցապատման իրավունքով Դիլիջանը։ Ձեր հարսի, այսինքն ձեր որդու կնոջ անունով Հանգստյան տուն Իջևանում։ Ձեր եղբոր, ձեր որդու, ներողություն, ձեր երկրորդ որդու անունով բնակարան, պիտի թույլ տաք ավարտեմ մի քանի վարկյան, բնակարան, ավտոկայանատեղի կառուցապատման իրավունքով, երկհարկանի շինություն, Չարենցի փողոցում 3 բնակարան, Էրեբունի համայնքում առևտրի սրահ, Սայատնովա փողոցի 23 շենքում տուն, առանձնատուն Իջևանում, Դիլիջանում հողամասեր։ Փաստերի թվարկումը շարունակելի։ Անխոնջ պայքարը, որ Հայաստանի գլխավոր դատախազը մղում է ապօրինի ծագմամբ գույքի դեմ, ես կարծում եմ, որ լավագույն առիթն է, որպեսզի զբաղվեն նաև ձեզանով։ Արձագանքն էլ շուշացավ։ Իմ որդիները ապրում են իմ հայրական տանը Իջևանում։ Ես ապրում եմ Երևանում, Կոմիտասում, 2 սենյականոց բնակարանում։ Որևէ այդպիսի անհամար քանակներ չկան, կրկնում եմ, դա սուտ է։ Եղբայրս 30 տարի է մոտ բիզնեսով է զբաղվում, կարող է սխալվեմ տարիների առումով, և օրինական, և նաև իրեն ամբողջ գործնեությունը թափանցիկ է։ Պարոն Ղուլարյանը ստեց, և ես պատրաստ եմ իմ հնչեցրած հայտարարության յուրաքանչյուր տողի համար ապացուցողական մեծ բազա տրամադրել հնարավոր բոլոր հետաքրքրվողներին, իսկ եթե պարոն Ղուլարյանը շատ ազնիվ է, ապա առաջարկում եմ դիմել դատարան։ Եվ քվեարկություններ Խինդուտի ծաղով ուղեկցվող։ Ամեն ինչ սկսվեց, երբ Ռուբեն Ռուբինյանը որոշեց խոսել ընդդիմության, մասնավորապես Հայաստան խմբակցության քվեարկությունների մասին։ ԿՊ-ն մտահոգված է, որ ընդդիմությունը ձեռնպահ է մնում։ Ես չգիտեմ, ինչու իրենք դա արեցին, զուտ ֆիքսենք։ Հասկանում եմ, պարոն Ռուբինյան, ձեր անակ ցանկությունը անպայման եւ ամեն գնով ձեզ դնել մեզ ընտրողների տեղը։ Շնորհակալ եմ դրա համար և հուսով եմ, որ առաջիկա ընտրություններում երբ որ լինի և դիմ կլինի թե բան, անպայման չտկեք են սխալը, որ ունեցել եք և կընտրեք մեզ։ Հայաստան դաշինքը ձեռնպահ քվեարկեց ՅԱՏՄ-ին վերաբերող ՅԱՏՄ Վիետնամ համաձայնագրի վավերացմանը։ Այնտեղ, որտեղ որ մենք ընդգծված բացասական բան չենք տեսնում, քվեարկում ենք կամ ձեռնպահ, կամ կողմ։ Այնտեղ, որտեղ ընդգծված բացասական բան կա, դեմ ենք քվեարկում։ Ակնկալում եմ, որ դուք համարժեք, ձևով կմեկնաբանեք ձեր քվեարկությունները բոլոր նախագծերի մասով, դուք անձամբ։ Սեփական քվեարկությունը Ռուբեն Ռուբինյանը չմեկնաբանեց, օրակարգը սպառվեց, քարորյան ավարտվեց։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։ Շրջափակում օր 82, Արցախում 7 հոգի գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, որոնցից 3-ը ծայրահեղձանր վիճակում է։ Արդեն 308 երեխա է ծնվել շրջափակման մեջ։ Արցախի բոլոր բուժհաստատություններում պլանային վիրահատությունների դադարեցման պատճառով մոտ 750 քաղաքացի զրկվել է վիրահատվելու միջոցով առողջական խնդիրների լուծման հնարավորությունից։ Մինչև այսօր Կարմիր Խաչի օգնությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել 135 հիվանդ։ Արցախի նախագահը այսօր ներկայացրել է նոր պետնախարարին, հայտարարել է, որ իրենք բացառում են ինտեգրացիոն որևէ գործընթաց, չնայած կողմ են հարևանների հետ շփումներին։ Մենք բացառում ենք որևէ ինտեգրացիոն գործընթաց, մենք կողմնակից ենք շփումների համագործակցության բոլոր տարբեր երկրների հետ, հարևան երկրների, բայց բացառում է որևէ ինտեգրացիոն գործընթաց, սա ուզում եմ հայտարարել։ Նրանք, ովքեր չեն կիսում, շարժման նորից եմ կրկնում, տրամաբանությունը, այս գլխավոր միակ տրամաբանությունը, ապա մեզ հետ քայլելու իրավունք չունեն։ Հայաստանը տարածքային պահանջներ չունի իր հարևանների նկատմամբ, սա հայտարարել է այսօր Հայաստանի ազգային ժողովի նախագահը, երբ ընդունել է Հայաստանում Մեքսիկայի նորանշանակ դեսպանին Էդուարդո Վիլիեգա Մեխիասին, և հենց այդ ժամանակ էլ ասել է։ Հետո երախտագիտություն է հայտնել մեքսիկական սենատին, որ նախաձեռնել էր 23 թվականի փետրվարի 8-ին ընդունել հայոց ցեղասպանության ճանաչման և դատապարտման մասին փաստաթուղթը։ Հավելել է, որ պատգամավորների պալատը նույնպես հանդես կգա համապատասխան նախաձեռնություններով։
Խաղաղության պայմանագրի ԿՊԵ-ական իշխանության տարբերակը Ադրբեջանին է փոխանցվել, արձագանք որպես այդպեսին դեռ չունենք, ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանին հայտարարել է կառավարության վարչապետը։ Գործընթացը որոշակի ժամանակ է պահանջում եւ սպասվում է, որ առաջիկայում արձագանքը այնուամենայնիվ կլինի, ասել է Խաչանուշ Գրիգորյանն է լսել։ Նիկոլ Փաշինյանը սպասում է Ադրբեջանի արձագանքին խաղաղության պայմանագրի հայաստանյան տարբերակին։ Փաստաթղթի շուրջ աշխատանքի 3 փուլ արդեն տեղի է ունեցել, ասում է Փաշինյանը։ Այսինքն նրանք են առաջարկ տվել, մենք ենք արձագանքը եւ այդպես 3 անգամ եւ աշխատանքը այդ ուղությամբ պետք է շարունակենք, ընդ որում ուզում եմ անդգծել նաեւ, որ անկախ առերես հանդիպումներից այդ աշխատանքները նաև իրականացվում են, այսինքն փաստաթղթային աշխատանքներ են իրականացվում եւ այդ աշխատանքները միշտ չէ, որ պահանջում են առերես հանդիպում։ Վերջերս տեղեկացնում է Նիկոլ Փաշինյանը, ադրբեջանական կողմին է փոխանցվել սահմանների սահմանագծման հանձնաժողովների աշխատանքի կանոնակարգի նախագիծ։ Դրա արձագանքին ենք սպասում, իսկ այն առաջարկները, որոնք մենք արել ենք նախկինում կոմունիկացիաների բացման վերաբերյալ, սահմանային անվտանգության ապահովման վերաբերյալ, այդ բոլոր առաջարկները շարունակում են մնալ ուժի մեջ։ Կոռուպցիայի դեմ սկզբունքային պայքարի մասին Նիկոլ Փաշինյանը խոսեց, պատասխանելով Սերգեյ Բագրատյանին։ Խոստացավ, որ որևէ կերպ այդ պայքարում ջանքերը չի թույլատրելու եւ բացահայտումները շարունակվելու են այնքան, ինչքան դրանք տեղի ունենան։ Նիմցան հրապարակած բոլոր փաստերով էլ հետաքրքրվում են մեր պահմարմինները եւ պետք է վստահեցնեմ, որ չի կարող լինել կոռուպցիայի որևէ դեպք, որի քննությունը պատշաճ ընթացք չի ստանա։ Կոռուպցիան, ասում է Փաշինյանը, առաջին հերթին կապվում է պետական կառավարման թիմերի դատական համակարգի հետ եւ ընդգծում է, որ աշխատավարձի էական բարձրացում պիտի լինի այդ ոլորտներում։ Կոռուպցիայի դեմ պայքարելով նաեւ որակյալ ծառայության ակնկալիքով չպետք է նախարարություններում 90-ից 110 հազար դրամով աշխատող լինի։ Պատգամավորի դիտարկմանը, թե կոռուպցիայի դեմ ամենաուժեղ հակաթույնը հայրենասիրությունն է, Փաշինյանն արձագանքեց, որ նույն հաջողությամբ թմրամիջոցների դեմ պայքարում էլ ամենաարդյունավետ միջոցը հայրենասիրությունն է։ Մեր իրականության մեջ այդ բառը մենք շատ ենք մաշացրել, հայրենասիրությունը, ով ինչ անում է հայրենասիրություն բան, այսինքն ոչ մեկ չի վերկերում ասում, գիտես ինչ, ես հայրենասեր չեմ, հետեւաբար ես բանը կաշառքնել են հանուն հայրենիքի վերցնում։ Այստեղ Նիկոլ Փաշինյանը կրկին հիշեց նախկինների չպահած բանակը։ Երկար տարիներ Հայաստանի կոռուպցիան բացատրվում էր նրանով, բա որ բանակ ենք պահում, բա այդքան չգիտեմ առաջնագիծ, զենք, զինամթերք եւ այլն, հետո տեսանք, չէ՞, ինչ է ալնում։ Եվ ես ընդհանրապես կառաջարկեի ոչ թե հայրենասիրության վրա հույս չդնել, այլ նախ մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու։ Եկեք հասկանանք հայրենասիրության ինչ բանաձևա ներդրված մեր գիտակցության մեջ։ Այն հայրենասիրության այն բանաձևերը, որ ներդրված են մեր գիտակցության մեջ, ընդհակառակը հակառակի մասին են, որովհետև ինձ համար վերջեր եւ մենք այդ ծրագրային թուղթը ընդունեցինք քաղաքացիական պայմանագիր կուսակցության համաժողովում, հայրենիք եւ պետություն հասկացությունների նույնականացումը շատ կարեւոր է, որովհետեւ ոմանք հանուն հայրենիքի ընդեմ պետության են եւ կարող է պարզվի, որ սա մեր մտածողության մեջ անկյունակարային նշանակություն ունի։ Կառավարության ղեկավարն ու նախարարները պատասխանում էին յուրայինների հարցերին, ընդդիմադիր երկու խմբակցությունները ներկա չէին։ Խաչանուշ Գրիգորյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։ Բերդորի Միջանցքի բացման հարցն է քննարկվել այսօր Ադրբեջանի Արցախի ներկայացուցիչների եւ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի հրամանատարի երակողմ հանդիպմանը։ Քննարկել են նաեւ հոսանքի եւ գազի անխափան մատակարարման հարցերը ու Դրմբոնի եւ Կաշենի հանքավայրերում ադրբեջանական կողմի ներկայացուցիչների կողմից շրջակա միջավայրի մոնիտորինգի հնարավորությունը։ Ադրբեջանի կողմից բանակցել է իշխանական պատգամավոր Ռամին Մամեդովը, հանդիպումը տեղի ունեցել Արցախի Իվանյան գյուղում խաղաղապահների շտաբ բնակարանում։
Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հույս է հայտնել, որ հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորման ընթացքում կիրագործվեն Ռուսաստանի Դաշնության հետ համատեղ խաղաղության նախաձեռնությունները։ Այս տարածաշրջանը բառացիորեն կարելի է անվանել հանգուցային, և այնտեղ դեռ հույս կա, որ իրականացվեն խաղաղության այն նախաձեռնությունները, որոնք կողմերը, այսինքն Հայաստանը և Ադրբեջանը, մշակել են Ռուսաստանի հետ միասին, ասել է դիվանագետը։ Ռուսաստանի ռազմավարական և երկարաժամկետ դաշնակիցները գտնվում են Ամերիկայի Միացյալ Նահանգների և դրա կողմից վերահսկվող կառույցների ու պետությունների ճնշման ներքո։ Սա այսօր ասել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Գալուզինը։ Ռուսաստանի երկարաժամկետ դաշնակիցների թվում Գալուզինը նշել է Բելարուսը որպես միութենական պետության մաս, ապա Եվրասիական տնտեսական միության ԵԱՏՄ-ի անդամներ Հայաստանին, Բելարուսին, Ղազախստանին, Ղրղստանին և ՀԱՊԿ-ի անդամներին՝ Կրկին, Հայաստան, Բելարուս, Ղազախստան, Ղրղստան, Տաջիկստան։ Ամենայն հայոց կաթողիկոսը իջ միացնում ընդունել է Հայաստանում Ամերիկայի դեսպան Քրիստինա Քվինին։ Նորին սրբությունը իր շնորհավորանքներն ու արդյունավոր առաքելության մաղթանքներն է հղել դեսպանին։ Քննարկել են նաև Ադրբեջանի վերահսկողության տակ անցած հայկական տարածքները ու Արցախի հոգևոր մշակութային ժառանգության պահպանության խնդիրները։ Երկու ասուլիս մեկ օրում, մեկ տեսանյութում ԵՀԿ խորհրդարանական վեհաժողովից և Եվրանեստից հայկական խորհրդարանական պատվիրակությունները վերադարձել են և բացառապես իշխանականները այսօր ամփոփել են արդյունքները։ Եվրանեստի խորհրդարանական վեհաժողովում հայկական կողմից Լաչինի միջանցքի ապաշրջափակման մասով առաջարկված փոփոխությունները չեն ընդունվել, բավարար ձայներ չհավաքելու հիմքով։ ԵՀԿ խորհրդարանական վեհաժողովում էլ հիմնական թեման ռուս-ուկրաինական հարցն է եղել, բայց բերձորից հայկական կողմից խոսել են։ Բուն ասուլիսի թեմայից դուրս էլ Ադրբեջանի հետ խաղաղության օրակարգի հարցը այսօր լրագրողները չեն շրջանցել։ Միջազգային հարթակներում հավատում են հայկական կողմի դիրքորոշումներին և խոսում են դրանց մասին։ Օրինակ Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Շվեդիայի պատգամավորները մասնավոր զրույցներում մտահոգվել են, իսկ ԵԱԿ խորհրդարանական վեհաժողովի նիստում խոսել Լաչինի փակ միջանցքի մասին։ Սարգիս Խանդանյանն է պատմում։ Ադրբեջանի այդ թեզը, որը միջազգային հարթակներում հնչեցնում է, թե միջանցքը փակ չէ, որևէ մեկը չի հավատում դրան։ Գալիս է գումարվում է ՄԱԿ-ի արդարադրության միջազգային դատարանի որոշումը։ ԵԱԿ խորհրդարանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանի գլխավոր թեման ռուս-ուկրաինական պատերազմն է եղել, բայց մերոնք խոսել են Լաչինի փակ միջանցքի և դրա հետևանքով առաջացած անվտանգային և հումանիտար խնդիրների մասին։ Հարցը չի շրջանցվել նաև Եվրանեստում, թեև Լաչինի ապաշրջափակման նախագիծը փոփոխություններով չի ընդունվել, բայց հայտարարության մեջ երկու պարբերություն եղել է, ասում է Մարիա Կարապետյանը։ Խորհրդարանական վեհաժողովը կոչ է արել բոլոր հումանիտար հարցերի անհապաղ լուծման, ներառյալ հայ ռազմագերիների ազատ արձակման, բոլոր անհետ կորած անձանց ճակատագրերի պարզաբանման, Լեռնային Ղարաբաղի հակամարտության ողջ ընթացքում։ Տարածաշրջանային խաղաղության համար ԿՊ-ն կարևորում է Եվրամիության քաղաքացիական դիտորդների տեղակայումը հայկական կողմում։ Դա բխում է Հայաստանի կարիքներից, ասում է Արտաքին Հարաբերությունների հանձնաժողովի նախագահը, միաժամանակ առաջարկելով չգերագնահատել քաղաքացիական դիտորդների ջանքերը։ Որոշակի կայունացնող դերակատարում ունի այս առաքելությունը։ Եվ այդ առաքելության Հայաստանում տեղակայումը կրկնում եմ, բխում է Հայաստանի կարիքներից, Հայաստանը որևէ ցանկություն չունի մտնելու և Հայաստանը դարձնելու աշխարհակաղակական բախումների թատերաբեմ։ Ադրբեջանը մի քանի անգամ հարցակում է գործել Հայաստանի Հանրապետության վրա։ Խաղաղության պայմանագրի ստորագրման համար ադրբեջանցիների հեռացումը մեր երկրի ինքնիշխան տարածքից կարող է արդյոք նախապայման լինել։ Նախապայմանը ոչ միայն խաղաղության բանակցությունների շրջանակներում, դա ընդհանրապես Հայաստանի պահանջն է, որպեսզի Ադրբեջանը լքի Հայաստանի ինքնիշխան տարածքը օկուպացված հատվածներից իր զորքերը հեռացնի։ Ադրբեջանի հետ բանակցություններում Հայաստանն ունի իր սկզբունքային դիրքորոշումները, շարունակեց Սարգիս Խանդանյանը։ Այդ սկզբունքային դիրքորոշումները մեծ հաշվով տեղավորվում են Հայաստանի ինքնիշխանության և անկախության պաշտպանության ներքո, նաև Հայաստանի ներքին գործերին չմիջամտելու որևէ կողմի ուրեմն թեմայի
համատեքստում։ Իսկ թե կոնկրետ ինչ կետերի շուրջ Հայաստանն ու Ադրբեջանը դեռևս չեն կարողանում մոտեցնել իրենց դիրքորոշումները, Արտաքին հարաբերությունների խորհրդարանական հանձնաժողովի նախագահը չխոսեց, ասաց՝ դրա մասին պետք է բանակցողները խոսեն։ Հայաստանը հանձնարարում է շարունակել բանակցությունները եւ հույս ունենք, որ պահը շուտ կմոտենա, երբ մենք հնարավորություն կունենանք կնքել խաղաղության համաձայնագիրը Ադրբեջանի հետ։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։ Հայաստանում կապի եւ հեռահաղորդակցության ոլորտի Յուքոմ ընկերությունը այսօր հայտարարեց գլխավոր տնօրենի փոփոխության մասին Արա Խաչատրյանի փոխարեն Յուքոմի գլխավոր նոր տնօրենը նշանակվել Ռալֆ Գիրիկյանը։ Արա Խաչատրյանը գլխավոր տնօրենի պաշտոնը ստանձնել էր 20 թվականի ապրիլից եւ նրա պաշտոնավարման ընթացքում Յուքոմը գրանցել է ֆիքսված լայնաշերտ կապի բոլոր ժամանակների ամենաբարձր շահույթը, միաժամանակ ապահովելով շուկայի մասնաբաժնի ամենաարագաճը մրցակիցների շրջանում։ Պաշտպանության նախարարության նախկին շենքում բնակվող քաղաքացիները հավաքվել են Պեկի շենքի դիմաց եւ պահանջում են հնարավորություն, որ վերադառնան իրենց բնակարաններ։ Ասում են, շինարարություն են արել այդ բնակարաններում, վերանորոգել են, եթե իրենց ներխուժումը ապօրինի էր, ապա թող երկրորդ օրը կանխեին։ Մենք միանշանակ անկոտրուն հասնելու ենք մեր պայքարը ու միտվածա նրան, որ մենք վերադառնանք մեր բնակարաններ։ 4 ամիս, 5 ամիս, 5 տարի մարդիկ աշխատանք են արել, լավ, նյուժելի ոստիկանությունը ասում է, սա ապօրինի արված է, լավ, ապօրինի 5 տարի տեղ շինանյութա մտնում, դու կապ չեք հասկացել ինչա կատարվում, ապօրիների երկրորդ օրը կանխեիք։ Մարդիկ իրաց վերջի ունեցածը այն նպատակով, այն հույսով, այն հավատով, որ կառավարությունը խոհեմա լինելու, տալու է դա բնակիչներին։ Մարդիկ իրաց ունեցած վերջի ամեն ինչը դրել են ներեն դրել տեղ, որ ոչ թե որպես ինչ որ ժամանակավոր բան, այլ մշտական կացարան բնակարան ունենալու համար։ Հիմա դուք վրաններում եք բնակվում։ Այո։ Իսկ հետևում եք, ասենք շենքի ներսում ինչ է կատարվում, ովքեր են։ Շենքի ներսում առաջի 10 օրը ոնց է օկուպացիոն բանակը նույն կարգավիճակում նա աղել, մարդկանց առանց շորակնելու, առանց բանի մարդիկ կային, ասենք չգիտեմ, տակ շոր չէին եկել, փետրվարի 16-ին մարդկանց հատուկ օպերացիա անում ոստիկանությունը, անկողիններից անումա դուրս։ Տեսանյութը, որ հիմա դիտելու են, կարող է լինել Լրաբեր սպորտբաժնում, բայց այն, ինչ պատմելու է Արսեն Դումանյանը, կապ ունի բռնցքամարտի հայոց ցեղասպանության Արցախի Հեյդար Ալիևի, Իսրայել Հակոբ Կոխյանի որդու հետ։ Մի խոսքով, գանք սկզբից, բռնցքամարտում WBC ամենահեղինակավոր կազմակերպության Հայաստանի գրասենյակը պրոֆեսիոնալ բոքսում ոչ միայն հայ մարզիկների աճի հնարավորությունն է, այն ներկայացնում է Վրաստանը, Իրանը, Պակիստանը, Աֆղանստանը եւ անգամ Ադրբեջանը։ 2022-ից է գործում։ Հայ բռնցքամարտիկներն էլ արդեն 8 ամիս մարզվում են Մեխիկոյում, որտեղ WBC կենտրոնն է տեղակայված, բայց բռնցքամարտի աշխարհում այս գրավականը գործունեության առաջին օրից այսպես հերահար հակամարտության մեջ է Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի հետ, հենց WBC-ն է թույլ տվել օրինակ Իսրայել Հակոբ Կոխյանի որդուն ռինգ բարձրանալ, երբ նրան զրկել էին հավաքներին մասնակցելու իրավունքից։ Փետրվարի 8-ին Մեքսիկայի սենատը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Ինչպես են յուղոտ խավիարը եւ նավթայուղը ստորադասվել հումանիզմին։ Մեքսիկան նաեւ այն երկիրն է, որտեղից մեծ հանդիսավորությամբ վրընդվեց Հեյդար Ալիևի մեծ եւ թանկանոց արձանը։ Արձանացած դիվանագիտություն, որ ներխուժել է նաեւ սպորտ։ Արթուր Աբրահամը, Վիգդար Արչինյանը, պրոֆեսիոնալ բռնցքամարտում համաշխարհային հրճակ նվաճած մյուս հայ մարզիկները հաղթանակներ կերտեցին տարբեր երկրների դրոշների տակ։ 2022-ից պրոֆեսիոնալ բռնցքամարտի ռինգում ծածանվում է Հայաստանի երագույնը։ Պրոֆեսիոնալ բոքսում WBC ամենահեղինակավոր կազմակերպության գրասենյակը գործում է Հայաստանում։ Մենք պետք է հասնել գագաթնակետին, իսկ գագաթնակետը կոնկրետ այդ համաշխարհային բռնցքամարտի խորհուրդներ, որը կոչվում է WBC, որը այդպես ճանաչված ամբողջ աշխարհում, այն նպատակներն անդամակցվել է։ Հայկական գրասենյակի լիազորությունները դուրս են եկել տարածաշրջանի սահմաններից, ներկայացնում է Վրաստանը, Իրանը, Պակիստանը, Աֆղանստանը, անգամ Ադրբեջանը։ Ինչպես Մեքսիկայում տեղակայված WBC կենտրոնական խորհուրդը ընտրեց հենց Հայաստանը տարածաշրջանային կենտրոն հիմնելու համար։ Գաղտնիքը, իհարկե, հայ համայնքն է։ Գաղտնիքը
շատ պարզ և շատ վստահ բացատրեց իրենց դրսևորումը և իրենց նպատակները, ինչ են ուզում ձգտեն և ուր են ուզում հասնել Հայաստանի պրոֆեսիոնալ բռնցքամարտի նոր ֆեդերացիան բացելով։ Մինչ ոտեր շատ բնական նորմալ ցանկություն առաջացավ, որ Գառնիկին պետք է անպայման օգնել։ Հայ բռնցքամարտիկները այս համագործակցության շնորհիվ արդեն 8 ամիս մարզում են Մեխիկոյում, ասում է հայկական գրասենյակի նախագահը։ Կարճ ժամանակում, սակայն, Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի հետ դարձել են հեռահար հակառակորդներ, ասում է Գառնիկ Հարությունյանը։ Նույնիսկ Տեր Հակոբ Կոխյանի որդին որոնելով Հայաստանի արծաթե մեդալակիր Հայաստանի առաջնության հավաքականի անդամ լինելով ոչ մի անգամ չվերցրեցին նրան հավաքների անգամ, ոչ մի մենա միջազգային մրցաշարերի չտարան այդ տղուն, ոչ մի տեղ ոչ մի բան չարեցին, ցանկություն հայտնեց մեր հետ գա գոնե պրոֆեսիոնալում, որ տարին չկորի։ Նման մի դեպք էլ պատահել էր 2021-ին Արմեն Մարշակալյանի հետ, որը ներկայացնելով Հայաստանի բանակը գորգին փռեց Ադրբեջանի բանակի զինվորին։ Նախարարը պարգևատրեց Մարշակալյան Արմենին, բայց իրան որոշեցին, որ պետք է տանեն բանակ, ինքը բռնցքամարտում անելիք չունի, ինքը հավաքականի անդամ չի։ Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի այս քաղաքականության մեջ Գառնիկ Հարությունյանը միտում է տեսնում։ Եթե ոմանց դուր չի գալի, դիտի թո իրանք պատասխանեն այդ հարցին, թե ինչի դա իրանց դուր չի գալի։ Իսկ հայ համայնքը Մեքսիկայում ոչ միայն բռնցքամարտում է սատարում հայերին։ Փետրվարի 8-ին երկրի սենատը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Մեխիկոյի մամուլը տպեց, որ Թուրքիայի դեսպանը սենատի նախագահին առաջարկել է և պնդումներով ցանկացել են, որ վերանայվի այդ քվեարկությունը, բայց սենատը Մեխիկոյում ավտոնոմ ինստիտուցիոն է և հարցը մնաց նույն ձևի։ Մեքսիկան այն պետությունն էր, որտեղ տարիներ առաջ մայրաքաղաքի կենտրոնական այգուց հայկական համայնքի ճնշման արդյունքում դուրս բերվեց Հեյդար Ալիևի արձանը, հիշեցնում է Արմենակ Երիցյանը։ Հայերը երկրի էլիտայի կազմում են, ասում է նա։ Շատ մեծ ճանաչված գործարարներ կան, ունենք նոր Հայաստանից եկած բավականին կանակի գիտնականներ, որ դասավանդում են տարբեր համասարաններում։ Արսեն Դումանյան, Գևորգ Դարփինյան, նրան։ Ոստիկանության մեր գործընկերները տեսանյութ են ուղարկել, որով պատմում են Ջրառատի օրեր առաջ աղմուկ հանած դրամայի նոր մանրամասները, երբ աները գրակելով սպանել էր Փեսային։ Փետրվարի 28-ն էր, ժամը 17:10, երբ ոստիկանության վաղարշապատի բաժնի ծառայողները տեղեկություն ստացան, որ Ջրառատ գյուղում տղամարդու են սպանել։ Օպերատիվ խմբերը շտապեցին Ջրառատ, ճանապարհին ճշտելով կատարվածի մի շարք հանգամանքներ։ Ճշգրիտ օպերատիվ աշխատանքի շնորհիվ նրանք մինչև տեղ հասնելը պարզել էին, որ կասկածվողը դեպքից հետո մտել է գյուղի ճահճուտ թաքնվելու։ Տեղեկություններ կային, որ հանցագործության գործի քրացանը դեռ մոտն է։ Օպերատիվ խմբերը սանրեցին տարածքը, Զովունու բնակիչ 45-ամյա տղամարդը մարդը տեսնելով ոստիկանության ծառայողներին գցեց հրացանն ու փախուստի փորձ արեց, սակայն բաժնի բարեկապահակետային ծառայողներն ու համայնքային ոստիկաններն արագ բռնեցին նրան։ Ռոպեներ անց Ջրառատ գյուղում էին ոստիկանության Արմավիրի մարզային վարչության և քնչական վարչության ծառայողները, օպերատիվ և փորձագիտական խմբերը, այլ իրավապահ կառույցների ներկայացուցիչներ, դատաբժիշկ։ Համատեղ աշխատանքի արդյունքում պարզվեց հետևյալը. Նույն օրը ժամը 17-ի սահմաններում ճահճուտում ձերբակալված տղամարդը տաքսիով եկել էր Ջրառատի Թումանյան փողոց խնամուտ ու պարզաբանումների։ Ընտանեկան հարցերի շուրջ Փեսայի հետ վիճել էր, ինչից հետո հետը բերած որսորդական հրացանով կրակել էր նրան։ 30-ամյա տղամարդը տեղում մահացել էր։ Հանցագործության գործի քրացանը հայտնաբերվել է, դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։
Այժմ եղանակ մարտ ամսին 8-ի ամսական միջին ջերմաստիճանը մեր հանրապետության ամբողջ տարածքում կանխատեսվում է նորմայից բարձր 4-ից 5 աստիճանով, տեղումների քանակը նորմայի մեջ կլինի։ Մեզ սպասում է տաք եւ բավարար տեղումներով մարտ ամիս։ Հայաստանում սպիտակի երկրաշարժից հետո կառուցված շինությունները նախագծվել են 9 բալ երկրաշարժին դիմակայելու համար, քանի որ նախկին 8 բալանոցի համար նախագծվածները քանդվեցին կամ բնակության համար պիտանի չդարձան։ Հայ պետնախագիծ ինստիտուտի նախկին ղեկավար Հրաչյա Պողոսյանն ասել է, Երևանում սակայն շարունակում են մնալ ԽՍՀՄ ժամանակներում կառուցված բազմաբնակարաններ, եւ այստեղ է որ մտածելու լուրջ հարցեր են առաջանում։ Նորակառույցները անշուշտ ավելի շահեկան վիճակում են, բայց չէ՞ որ բնակչության մի զգալի մասը ապրում է հին շենքերում եւ պետությունը այստեղ անելիք ունի։ Խնդիրներ են առաջացնում նաեւ թեև ամուր, բայց առանց տարրական հաշվարկների կառուցվող նոր թաղամասերը։ Շենքերի կառուցման ավարտից հետո պարզվում է, որոշ կոմունիկացիաներ նախատեսված չեն, իսկ ամենացավոտը դրանցից դուրս եկող ճանապարհների թողունակությունն է, որը պետք է նախատեսվեր Երևանի գլխավոր հատակագծով, իսկ այն չկա։ Նախագծերը արվում են արդեն 9 բալի երկրաշարժերի նկատառումով, եւ այդտեղ ես պետք է ասեմ, որ վստահությունը իմ անձնական վստահությունը բավական բարձր է, որովհետեւ 9 բալանոց նախագծերը լրիվ տարբերվում են 8 բալանոց նախագծերից, եւ դա մի բալի պրոբլեմ չի, այլ հսուր տարբերությունը, շատ մեծ տարբերությունն է այդ նախագծերի մեջ։ Այսօր տեղական ժամանակով 14:52-ին երկրաշարժ է եղել Վրաստանի Դմանիսի քաղաքից 21 կիլոմետր հեռվում, օջախի 10 կիլոմետր խորքով եւ 4 մագնիտուդով։ Էպիկենտրոնում ուժը կազմել է 5-ից 6 բալ։ Երկրաշարժը զգացվել է Շիրակի եւ Լոռու մարզերում 3-ից 4 բալով, Տավուշի մարզի Նոեմբերյան քաղաքում 2-ից 3 բալով։ Իսկ այժմին այսքանը, սա լրաբերի գիշերային թողարկումներ, ստուդիայում աշխատեց Գոհար Սրափիոնյանը, բարի գիշեր։